கணிக்க செய்வோம்டோ சிங்கேலோ வயலி மே கோவா கோகமா ஹாஸ்டோ கேங்கரி ஹாஸ்டோ கேங்க ஹோ இஷ் கோனோ கத்ரி ஆசிங் கோஷ் மே ஹாஸ்டோ மே ஹாஸ்டோ கேங்க சோதே லெஸ்டே கோனி மே மே ஆரு ஃபாத் பெஸ்ட் பாம் மே ஃபாஸ்ட் நெ Արու դերամուտ ու իտխաց է բե վարելիկ մեկ էլ է, պտի ասիր բե վարելիկ մեկ էլ է, որդի արու դերամուվ իտխաց եմ սամ։ Իրկու հարու դերամ ասիմ էլ, հացը մի տոտեք ծացը ու տուշամուշի։ Հանա, բա, տոն է թապ եմ, նուկ կմնամ, ո Սոֆան որ պարապում ա դասատուի հետ ռուսեր է, եթում նստում եմ մոտը երեխի։ Ես էլ որ հասկանամ ինչ ա խոսում։ Քինը կարծում եմ երևի հոփա։ Մեր բաթակը հանկարծ բաց են եկել զարմանալ։ Հա։ Մի քիչ քաշե իդի քաշա նկողենք մի երկու տարի։ Հա, քո զարմանալ մի հատ նկարային հիանա ասում են ինտերնետ տենում է։ Հիմա գաթան է, թե։ Շնորհակալություն։ Անուշ։ Ձեր
որ ես ասում չեմ, այդ թուղթը մի շաբաթ չի եկա։ Յո։ Մնացը 4-ը։ Եթե ի՞նչ են անում։ Դա կողնում գցում եմ բեդրոն։ Հա։ Ինչ կանգնում եմ։ Ոչ այն քաթը չափ ու տալի։